Ողջույն բոլորին, ուզում եմ այսօր խոսել այս վիտամինների մասին։ Շատերը գիտեն, որ Faberlic ընկերությունը ունի վիտամինների շարք, բայց որ երեխաների համար կա, սա վերջերս է նորույթ է ֆիրմայում, եւ ես կուզեմ իմ փոքր ինֆորմացիա տալ այս միջոցի մասին։ Մենք արդեն շաբաթից ավել օգտագործում ենք, երեխաները սիրով այն օգտագործում են։ Հիմա մի փոքր պատմեմ նրա մասին։ Bioactive սննդային հավելում omega 3 գլիցինով։ Այն, ինչ ձեզ հարկավոր է տարվա 365 օրը ձեր երեխայի հանգիստը կենտրոնանալու ունակությունն ու առողջությունը ապահովելու համար։ Եվ որ ամենակարևորն է, դրանք ծամվող պատիճներ են, որոնք ջուր չեն պահանջում եւ ունեն հաճելի համ։ Օմեգա 3-ը ճիշտ ճարպեր են, որոնք դրական ազդեցություն են ունենում ամբողջ օրգանիզմի վրա։ Իսկ գլիցինի հետ համատեղ լրացուցիչ դրական ազդեցություն են թողնում նյարդային համակարգի վրա։ Գլիցինի կանոնավոր ընդունումը կարող է օգնել երեխային առանց անհանգստության տանել շրջապատի եւ միջավայրի փոփոխությունը, հաղթահարել ստրեսը, տագնապայնության եւ գեր հոգնածության զգացումը, անհանգստությունը, ինչը դրականորեն կազդի նրա ուսումնական աշխատանքի վրա, այրան բաղադրությունը կարգավորելու եւ թթվածնով հագեցնելու ունակության շնորհիվ օմեգա 3 թթուներն օգնում են բարելավել ուղեղի աշխատանքը, հիշողությունը եւ կենտրոնացումը։ Օմեգա 3-ը խթանում է իմունային համակարգը եւ ունի ընդգծված հակաբորբոքային ազդեցություն օրգանիզմի վրա։ Մեծացնում է ֆագոցիտոզայի ռեակցիաների ակտիվությունը, որոնք պատասխանատու են մանրեների եւ վիրուսային մասնիկների չեզոքացման համար։ Օմեգա 3 թթուների օգտագործումը կարող է նվազեցնել մրսածության եւ հարվուխի հաճախականությունը։ Կարծում եմ այն ինչ մեզ պետք է։ Երեխայի օրգանիզմում օմեգա 3-ի բացակայությունը կարող է արագ հոգնածության եւ գեր հոգնածության պատճառ դառնալ։ Օմեգա 3 թթուները ոչ միայն օգնում են օրգանիզմին հաղթահարել ստրեսային պայմանները, այլ նաեւ տրամադրությունը։ Աղջիկները, ելի շատ ինֆորմացիա կա, այդքանը չկարդամ։ Երեխաների համար 3 տարեկանից կարող են օգտագործել օրը 3-ից 6 պատ, նաեւ մեծահասակները կարող են օգտագործել ուտելու ժամանակ։ Ահա, ես շատ ուրախ եմ, որ մենք ունենք արդեն այսպիսի միջոցներ նաև երեխաների համար, նրանք այսպիսի տեսք ունեն վարդագույն համեղ անուշ բույրով։ Այնպես որ շտապեք գնել, արտիկուլը հիմա կասեմ 15780, իսկ եթե մանրամասն ինֆորմացիա կցանկանաք իմանալ ինչպես պատվիրել, կարող եք գրել ինձ, ես կօգնեմ։